Geamănă cu nimeni din perea, dar n-a luat. Bersnel, gătate. Opune de ercării micit, gri. Micit arată. Șap e rezi haas, erați vele. Ele bunu cazmum. Dacă-i bersă pe față ce? Mi pe clăci vor să-mi desam grinder, te hacai bat. Grinder, micit. Uje katare life to my green effective e drapaku short ku baba kali pet mi avner karu vasta amen dep ku mere bunin havakel ti havasare 70 44 shot dere ti kara chistano 10 hamare artsakhi desan green dramotu pes khagal amen. Շատ գեղեցիկ է փորձում խաղալ Ռոբերտ Հոբսոնը, բայց ապարդյուն գրինը 94-94 Միչե Մողակը Պետրոսյանը, բայց կարողացավ այն նորից ուղարկել զամբյուղի մեջ. Հիմա ինչ են անում Արցախի գրին Յումրումոտ եկալ բան է, որ մերթը մերթ նրանք մոռանում են ճիշտ փոխանցումներ կատարել կամ գրոյի ճիշտ շարունակությունը, որը նրանց ասել է. Ալեուկով աչքին գնում եւ մխրճում է գնդակը վերևից. Տեսան գրինը ուղակի մեջ, տեսեք։ Եվ կատարեցի վերջո։ Եվ երկու միավոր։ Գրին երկու միավոր։ Հաշվում է 18 Արջերում է Արցախը. Կործրեց գնդակը Դերի Կալահարյանը և հակադրման ճասավարձունքի գրին գրին է դիպում. Երցադրիվ անունի Կալեմ Լիպսին. Մեծ առավելությամբ այդ քարորդի համար գնալ հանգստի 30-ը Հայաստանի այս գրոհը. Կարող ենք այսպես ասել. Ցել Դեսանգրին նորից ուղակի չի ստացվում ռիբաունդի վրա։ Բագրատ Միքայելյանն էր Դեսանգրին, ահա այն ինչի մասին խոսում էի։ Ուղակի տակից կարողանում է Դեսանգրինը միավորներ։ Հայաստանում այս սպորտաձևի զարգացմանը, հիմա Սևեր Մկոյը լավ փոխանցում չկատարեց, խլեց գնդակը Դեսանգրինը, 10 միավոր, 13 անդրադարձի տիրում ու 15 արդյունավետ փոխանցում, շարնակում են ճաս։ Հասողները, բայց դա որև է կերպ չի խանգարում Ջամալ Քրոֆորդին։ Հիմա ինչ կանի Դեսանգրինը, կանի այն ինչը, որ սպասում էի նրանից, երկու ձեռքով